Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, նախագծով առաջարկում է գնումների մասին օրենքում 15-րդ հոդվածի 2-րդ կեսից 2-րդ մասից հանել հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված պաշտոնատար անձանց բառը։ Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի 5-րդ հոդվածի համաձայն պետական պահպանություն տրամադրվում է Հայաստանի Հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին, իրեն պաշտոնավարման ժամանակահատվածում նաև օրենքով նախատեսված դեպքերում վարչապետի թեկնածուին միջև վարչապետ նշանակվելու հարցի լուծումը։ Ընդ որում հատուկ պետական պաշտպանության ենթակա նշված անձը իրավասու չէ հրաժարվելու պետական պահպանությունից։ Ուրեմն, պարոն Գորգիսյանի այլ բառի հետ կապված գնումների մասին 15-րդ հոդվածի 2-րդ մասի կարգավորումները եւ վերը նշված անձանց անվտանգության եւ պետական ծառայության գաղտնիքի ապահովությունը, պահպանությունը, ապահովելու միջոցառումների համակարգը, որում ներառված են նշված պաշտոնատար անձանց արողակարգային ծախսերի, կեցության, սննդի, տրանսպորտային սպասարկման միջոցների, տեխնիկական սպասարկման, նորոգման ոլորտում հատուկ տեխնիկական, ծրագրային, ռազմական տեխնիկայի, սպառազինության, ռազմամթերքի և ռազմատեխնիկական միջոցների ապահովման համար անհրաժեշտ ապրանքների, աշխատանքների, ծառայությունների ձեռքբերումը։ Էսի այլից հետոյի մասին էր, որ պարոն Գորգիսյանը բաց թողեց։ Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին 8-րդ հոդվածով նշված անձանց պետական պահպանության ապահովման միջոցառումներն իրականացնում են, ելնելով նրանց անվտանգությանը սպառնացող վտանգի բնույթից ու աստիճանից։ Օրինակ, 3-րդ հոդվածում ուղղակի նշված է, որ հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց պահպանությունը իրականացվում է բացահայտ և գաղտնի մեթոդների ու միջոցների կիրառման համակցության սկզբունքով։ Ժամանակի հետ կապված խնդրում եմ դեմ քվեարկել և չմցնել օրակարգ, ինքներդ եք հասկանում ես օրենքի լրջությունը, չգիտեմ ոնց պարոն Գորգիսյանը չի հասկանում կամ իրեն չեն ասել ինչպես անի, ես եկել էի խնդրելու գործընկերներիս, որ այսօր քննարկեինք պարոն Գորգիսյանի վարքագիծը պաշտպանության հանձնաժողովում, բայց գիտեք, էթիկայի հանձնաժողով ստեղծում են մի մարդու համար, ով էթիկայի նորմերին համապատասխանում է։ Ձեզ առհասարակ, պարոն Գորգիսյան, էթիկայի նորմերի հետ կապված ես էլ չեմ անդրադառնա։ Շնորհակալություն։ Խնդրում եմ դեմ քվեարկել։ Քվեարկության է դրվում գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարել։ Պարոն Կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն։ Հայերի գործընկերներ, սա այն նախագիծն է, որին մենք դեմ ենք քվեարկել դեռևս 7-դաշինքի ժամանակ, երբ որ փոփոխություններ կատարվում, դրանից առաջել են փոփոխություններ կատարվել պարոն Գորգիսյանը ներկայացրեց Տիգրան Սարգսյանի համար, և ես զարմանում եմ, որ այն մանիպուլյացիաները, որոնք եղան, որից հետո նաև պարզաբանում մտցվեց, որից հետո վարչապետը այստեղ ասեց, որ գրոտեսկ է արել և ներողություն է խնդրում, եթե որևէ խնդիր կա դրա հետ կապված, դուք շարունակում եք պնդել այդ մանիպուլյացիոն փաստարկները, նախագիծը անվտանգության առումով որևէ խնդիր չի առաջացնում, և այն ուղղակի թափանցիկություն է ապահովում բարձրաստիճան պաշտոնատար անձանց համար, դրան գումարած նաև քաղաքացիական հասարակության կարույցներն են ջատագովը այս նախագծի ընդունման, և նաև կրկնում են ամբողջ ընդդիմությունը և մեդիան և քաղաքացիականությունը քննադատել են այս փոփոխությունները իրականացնելու ժամանակ։ Այստեղ որևէ նոր բան չկա, փոխածը առաջարկում ենք ետ փոխել։ Շատ լավ, Վարման Կարգի վերաբերյալ Տիգրան Կարապետյան։ Պարոն Մարուկյան, մենք հանձնաժողովում մանրամասն քննարկել ենք այս հարցը, սա խորհրդարանական երկիր է և մենք խորհրդարանական մեծամասնություն ենք, և այո, մենք որոշել ենք, որ մեր երկրի բարձրագույն ղեկավարության անվտանգությանը այս օրենքով կա սպառնալիք, և անկախ հնչող կարծիքներից հասարակությանը հուզում է այս հարցը, չի ուզում եւ այլ, մենք որպես խորհրդարանական երկրի իշխող մեծամասնություն որոշել ենք, որ այս հարցի ընդունումը սպառնալիք կլինի մեր երկրի բարձրագույն իշխանությանը, և դեմ ենք քվեարկելու այս օրենքին։